Բարևձեզ, Իրանում TV-ին հյուրընկալել է Արմանը միջազգային փառատոնի տնօրեն, Ստանիսլավ Կանվան, ռուսական դրամատիկական թատրոնի տնօրեն, Մարիանա Մխիթարյան։ Շնորհակալություն մեր հյուրավերությունը ներելու համար։ Բարի օր, շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ։ Այս տարի նշանավորվեց երկու թատերական իրադարձությամբ, արտավազդից հետո Արմանը մրցանակաբաշխությունը եղավ։ Ինչով էր տարբերվում անցյալ տարվա Արմանոյից։ Դե գիտեք ինչ, անցած տարին էլ Արմանո միջազգային թատերական փառատոնը բացօթյա էր եւ դա էր հետաքրքիր ձևաչափը, նոր ձևաչափ էր, միջազգային ծրագիրը on-line էր այս տարի նույնպես, բայց այս տարի մենք ավելի սևեռվեցինք մեր ներկայացումների եւ թիրախում մեր դրամատուրգներն էին, մեր դերասանները, մեր բեմադրիչները եւ մենք էինք մեկնում ներկայացումները մեկնում էին մարզեր, մարզերից էին գալիս եւ ինձ թվում է ամենակարևորագույն պահերից էր այդ Տիգին Խոդիկյանի եւ իր դրամագետեինի ամսագրի հետ համատեղ այդ նախագծերը, դա պատերազմից պատմվածքներ էին եւ ավարտվեց ամեն ինչ, փառատոնը գրել ավարտվեց սիրային պատմություններով եւ դա իրոք շատ կարեւոր էր եւ միգուցե սենց առանձնահատուկ տեղ զբաղեցրեց ընդհանրապես Արմոնո ամբողջ պատմության մեջ, դա այն էր, որ այդ պատմությունները պատերազմից կարդում էին մեր դերասանները եւ այդ տղաները, որոնք պատմեցին մեր շատ լավ դրամատուրգներին այդ պատմությունները, իրանք դահլիճում նստած էին եւ այդ տեսակ, որ ասում են սրտերը միահամուռ են բաբախում, դա այդ պահն էր եւ դա շատ կարեւոր էր, ինձ համար դա շատ կարեւոր էր։ Նաեւ մեր մարզային ծրագրերը, դա ինձ թվում է այդ տեսակ, որ ես դա անընդհատ վերջերս ասում եմ, որ մենք չպիտի ասենք մարզային թատրոններ, երևանյան թատրոն, եւ դա նշանակվեց նրանով, որ գալիս էին մեր եւ Ալավերդու թատրոնից, Գյումրու թատրոնից մեր երիտասարդները եւ հանդիսատեսը թե Երևանում, թե մարզերում շատ լավ էր ընդունում ներկայացումները եւ ընդհանուր այդ ներկայացումների, այդ եւ այստեղ եւ այնտեղ եւ որպեսի մեր հանդիսատեսը զգա եւ տեսնի, թե ինչ է կատարվում մարզերում եւ մենք գնացինք Գյումրի, տարանք Պարոնյանի թատրոնի առաջնախաղը, պրեմիերան, շատ սիրված դերասանուհի Նարինե Ալեքսանյանի կատարմամբ եւ հասկանում եք, դա շատ կարեւոր էր եւ փառատոնը տևեց 18 օր, այնց մի շնչով գնաց եւ դա ինձ թվում է հետաքրքիր փառատոն ստացվեց եւ մենք արդեն պատրաստվում ենք արդեն հոբելանական 20-րդ փառատոնին։ Հուսանք, որ դա կլինի միջազգային։ Դա աստված, որովհետեւ ձեզ նույնիսկ չկոտրեց պատերազմը, ձեզ չկոտրեց COVID-ը, դուք այնքան ուժեղ եք, որ շարունակեցիք այս ժամանակում էլ իրագործել այդ Արմոնոյի ծրագրերը, չեմ կարծում, որ չի լինի դա, կլինի դա աստված։ Հուլիսի 16-ից Ստանիսլավ Կանվան թատրոնը մեկնում է Արցակուրտ, եթե ամփոփենք տարին, թատրոնն ինչ արեց այս տարի։ Դե շատ ծանր, շատ բարդ տարի էր բոլորիս համար, բայց Ստանիսլավսկու թատրոնը լուրջ հաջողություններ գրանցեց, այսինքն մենք ունեցանք 4 առաջնախաղ եւ շատ հետաքրքիր առաջնախաղեր էին այս այս սեզոնը, դա սկզբից Գարդենիա ներկայացումը, որը խաղացվեց բացօթյա, հետո մենք տեղափոխեցինք արդեն մեծ բեմ, դա մեր երիտասարդ շնորհալի բեմադրիչ Գոր Մարկարյանի բեմադրությամբ էր, հետո տարվա վերջ դեկտեմբերի 24-ներ, 23-ներ մեր թատրոնի գեղարվեստական ղեկավարի բեմադրությամբ մեր հանդիսատեսը տեսավ ուրիշ առաջնախաղ, մարդիկ զգացմունքներ, հանգամանքներ, հետո արդեն մարտի սկիզբ, արդեն նոր տարուց հետո, նոր տարվա ներկայացումներից հետո մեր երիտասարդ բեմադրիչը, մեր
գեղեցկուհի եւ տաղանդավոր բեմադրիչ Նորա Գրիգորյանի բեմադրությամբ Չսեր ներկայացումը ըստ Մարկեսի, եւ մեր չորրորդ առաջնախաղը դա նույնպես մեր գեղարվեստական ղեկավարի Կարեն Ներսեսյանի բեմադրությամբ Մոլիերի Սկապենի Արարքներն էր։ Եվ բացի դրանից, գիտեք ինչ, թատրոնը նույնպես շատ կարևոր պահեր ունեցավ, որովհետեւ մենք տարվա սկիզբ, թե տարվա վերջ ունեցանք ձայնային մեր սարքավորումների նոր վերազինում, տարվա սկիզբ մեր դահլիճը ջեռուցվում էր, դա շատ նույնպես շատ կարևոր է, կարևոր փաստ է, և վերջերս հունիսի վերջ, հունիսի սկիզբ մեր դահլիճում կա արդեն սառեցման, աշխատում է սառեցման համակարգը, այդպես որ կարելի ասել, որ այս դժվար պայմաններում մենք կարողանում ենք ստեղծագործել և մեր թատրոնը դարձնել ավելի, մեր հանդիսատեսի համար ավելի կոմֆորտ, որպեսզի հանդիսատեսը էլ ավելի մեծ աջակցությամբ գա և դիտի մեր ներկայացումները։ Նաև ես ուզում եմ նաև նշել, որ մենք համագործակցում ենք և մեր տարած, մեր փոքր դահլիճը դրամադրում ենք թե Թատերական ինստիտուտի ուսանողներին, այլ Վահե Շահվերդյանի կուրսը մի քանի օր փորձեր էր անում, հետո հանձնեցին իրենց կուրսային աշխատանքները, հիմա նաև մեր Մջախաղի թատրոնը նույնպես մեր փոքր դահլիճում ներկայացումներ կխաղա, այդպես որ կյանքը շատ բուրն է, շատ հետաքրքիր, և դա Աստված, որ լինի խաղաղ և հանգիստ։ Խաղաղությունը կարևոր է, մնացած ամեն ինչ իր տեղը կընկնի, իհարկե։ Դուք նաև դերասանուհի եք, սերիալներում եք խաղացել, չեք կարոտում այն տարիները, որտեղ դերասանուհու դերում եք հանդես գալիս։ Կարոտում եմ։ Եթե հրավիրեն ձեզ սերիալում նկարահանվելու, կհամաձայնվեք։ Նայած ինչ դեր լինի, նայած ով կառաջարկի, նայած ինչ կառաջարկեն, բայց իհարկե դա ժանր է, հետաքրքիր ժանր է, և ինչու՞ չէ, իհարկե։ Իսկ ընդհանրապես, երբ որ տնորեն գեղարվեստական ղեկավար կոնֆլիկտ առաջանում է, երբ որ հիմա ասենք… Դա գիտեք ինչ, ինձ թվում է, ես չեմ կարծում, որ այդ տեսակ կոնֆլիկտներ լինում են։ Չէ, ես կարծում եմ հիմա համենայն դեպս մեր թատրոնում այդ տեսակ խնդիրներ չկան։ Մեկնելու եք հանգստի։ Ոչ, ոչ, ես սիրում եմ մեր Երևանյան ամառը, ես սիրում եմ Երևանում մնալ ամռանը, և ես այստեղ եմ, չէ, ես արձակուրդ չեմ մեկնում։ Իսկ եթե մեկնեիք, կպատվստվեիք։ Գիտեք ինչ, ինչ մարդհարց եք տալիս, նախ ուզում եմ ասել, որ ես դեռ իմ հակամարմինները շատ բարձր են, դրա համար ես չեմ մտածել։ Այո, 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 ես հիվանդացել եմ և Փառք Աստծո շատ թեթև եմ տարել հիվանդությունը, բայց բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ դա քննարկելու հարց է, և միգուցե այո, հիմա ես զրուցում եմ իմ տարբեր բարեկամների և ընկերների ամբողջ աշխարհով մեկ, և իրենք պատվաստվում են, ես կարծում եմ ամեն մեկը պիտի ինքը որոշի այդ հարցի պատասխանը, ես կարծում եմ, ես աշնանը երևի թե կպատվաստվեմ։ Ինչպես եք վերաբերում, որ այսօր մշակութային գործիչներին խառնում են քաղաքական պայքարի հետ։ Գիտեք ինչ, ես ընդհանրապես որևէ կուսակցության անդամ երբեք չեմ եղել, չկամ և չեմ էլ լինի արդեն, և նույնիսկ չեմ էլ հարում որևէ կուսակցությանը, ինձ համար իմ կուսակցությունը դա թատրոնն է, և թատրոնը դա այլ աշխարհ է, և թատրոնը բարձր է բոլոր քաղաքական թեմաներից։ Դուք ուրիշ ներկայացումների ներկայանում եք բացի Ստանիսլավսկու անվան դրամատիկական թատրոնից, ասենք գնում եք, որ գնում եք Ուսունդուկյանի անվան բնականաբար, բնականաբար ես շատ եմ սիրում ներկայացումներ նայել, շատ եմ սիրում փորձերին ներկայանալ, և իրոք Երևանում ստեղծվում են շատ գեղեցիկ լավ ներկայացումներ, և տա Աստված, որ մեր կյանքը լի լինի այդ տեսակ գեղեցիկ և լավ իրադարձություններով, ինչպիսի տարբեր թատրոններում առաջնախաղեր, հաճելի զգացմունքներ, հաճելի մտնոլորտ, և դա Աստված, որ դա է փրկությունը
մեր կյանքում, և դա կարող է, դա անհրաժեշտ է հիմա մեր ազգին, որպեսզի մենք ավելի տոկուն դառնանք, ավելի խելացի, և մտածենք ոչ թե զգացմունքներով, այլ մտածենք ուղղով, և ինձ թվում է թատրոնը այն վայրն է, որը կարող է օգնել մեզ ավելի ուժեղ դառնալ։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։